Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման ընթացքում կրկնապատկվել է։ Երբ հարցնում են՝ ինչ ես արել էդ 8 միլիարդ դոլարը, ասում է՝ զենք եմ գնել։ Հավատո՞մ եք։ Ո՞վ ա փակելու, ես ու դու, իմ երեխեն, իմ թոռները, ո՞վ ա փակելու, ես այդ փողից տրակ ունեմ, չունեմ։ Այդ որ մեկը չգիտի, որ այդքան գումար ոնց եք փակելու։ Ո՞ւմ վզին ես թողում, իմ երեխի, իմ թոռների վրեն, հա։ Ինքը ասում է՝ զենք եք գնել, հավատո՞մ եք։ Եթե զենքը գնված էր, ո՞ւր էր զենքը չտեսանք։ Ասում է՝ գումարը տվի, Ռուսաստան զենքը չտվեց, Ռուսաստան տվեց ոչ պիտանի զենքը, որը չօգտագործվավ։ Հիմա դու այդ բոլորը չիմացաք, ինչ կատարվավ։ Ո՞ւր իր հանում թնդանոթի դեմ, երբ որ դու թնդանոթ չունես դեմը պաշտպանվելու։ Ես եղել եմ պատերազմի ժամանակընթացքում, չեմ ուզում ոչինչ ասել։ Փակվանք։ Եթե զենք էր գնա, ինչի՞ չտվեց կրակեին, ասենք, այդ զենքերը օգտագործեին։ Ո՞ւր է այդ զենքերը։ Բան չէ, մեր արտաքին պարտքը աճել այդքան, կրկնապատկվել է։ Բա այդ մարդիկ իրանց գրպանների գումարը պակսել էր, ի՞նչ անեին։ Ոչ, իհարկե ոչ։ Իրան ինքը կարա ձեռը պարզի, խնդրվի, իրան օգնություն տան մի քանի փչացած ռակետ, всё։